Լեռան հովտում 43-րդ անգամ անցկացվեց Լոռվա ձմեռ ավանդական մարզատոնահանդեսը, որի ընթացքում յուրաքանչյուրը կարող է մասնակցել զանազան մարզաձևերի մրցույթներում, հաղթելու դեպքում ստանալ մրցանակ և պատվոգիր։ 72-ամյա Վանդոս Ղարագյոզյանը ամեն տարի ներկա է լինում միջոցառմանը, նաև մասնակցում է վետերանների դահուկավազքին։ Երիտասարդները դպրոցականները ուսանողներ կտրում են փողոցից առօրյա հոգսերից, իրենց ժամացնել այս հեղացկացնում, մաքուրոտ են շնչում, շփվում են մեկևիսի հետ։ Իսկ երիտասարդ դահուկորդուհիների մեջ դահուկավազքի սիրահար Լիանան մրցույթում զբաղեցրեց առաջին մրցանակային տեղը։ Երկրորդ տարին եմ սկսել եմ մասնակցել, անցած տարի ստացվեց առաջին տեղ ունել, բայց շահել եմ պրիզի, ուշիկներին ուսուցում, իսկ այս տարի արդեն հաջողություն եմ գոմել, ես առաջին տեղ եմ ունել։ Ավանդական դարձած մարզատոնահանդեսին գալիս են ընկերներով, ընտանիքի անդամներով, զվարճանում են ինչպես փոքրերը, այնպես էլ մեծերը։ Սահնակ իջել եմ, ցած պարան եմ քաշել, խաղացել, իսկ հիմա պատրաստում եմ ծմեմարտ։ Ամեն տարի մենք գալիս ենք այս տոնակատարությանը, մեր տղան սլալումիստ է, դա մեզ ամենակարևոր հետաքրքիր մասը դա է, գալիս ենք, մասնակցում ենք, նայում ենք իրեն։ Նշեմ, որ տոնի հիմնադիրը վաստակավոր մարզիչ Լյուդվիկ Պետրոսյանն է, ում ջանքերով էլ 1968 թվականին անցկացվեց առաջին Լոռվա ձմեռը։ Նրանք, ովքեր տոնին հենց առաջին տարվանից էլ մասնակցել են, այսօր արդեն իրենց թորմիկների հետ են գալիս։ Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում անկեղծանում են, որ առաջ ավելի հետաքրքիր էր։ Առաջ օրինակ մասնակցում էին իս տոնականուրը, դպրոցներն էին, բոլոր դպրոցները իրանք դահուկորդներին սահմանակով մրցողներին բերում էին, ու այս մեծ կռուգով շատ ավելի հետաքրքիր էր անցնում Երևանը։ Մեր ժամանակ միգուցե սուբյեկտիվ եմ արտահայտում, նվիրվածությունը տոնակատարությանը ինչ որտեղ ավելի մեծ էր։